Pomiarte Meritus Christus, Amen. Haime, Oreti, Jesus, Jesucristo, Gesta, Jesu, Coieris, in campo, Neserim, Servi, Sas, Meran, Otro, Cumetai, Sor, Ieto, Mes, Pactus, Men, Mude, Cemil, Numero, Quanta, Ras, Cemil, Amus, Gloria a Dios.
Եվ երբես միաբան բաս են ճշմարիտես սուրբ հավատքիս Հայոստեր ավարջես։ Ե Բոհեմիա։ Զանգինս մերյուս դունյանս տիարն Աստծո ամենակարին հաս տարածես։ Ե տիարն ավարջես։ Բոհոր միած մեծեր Աստված մերս մեծի բողորմության կում, ասաս սուրբ ամենակյան միաբանության։ Ե Բոհեմիա, Ե Բոհեմիա, Ե Բոհեմիա, Քրիստո մեծեր Աստված մեր, ձեր արքայության զորավոր եւ Աստողներ, մեր սատանայական ապերազմատի ժամանակ ներդեմ ներքս նորած դիտալերով անկասկած միջոց իրար ծավալային գնացի կայտածները քենելու հասարակապ։ Ձեզ դասած արմայական ժամը արագույն ժամ կարծիքի ծրագիրն անցնել։ Մի պատի դերի փառսը փորձ դարձ։ Այժմ եւ միշտ իրավիճան դարձնել Հաղություն ամենեցուն Եվ փոխույքում Աստուծո երկրի պատեսում Առաջիկո Տեր Երկնավոր Հաղությանը քո Պարսիա պայար դարձինս մեր Տեր Հաղության Բացի դու ես Աստված Հաղության Եվ իբաց իջեն Զայր ոչ ոչ դիտեմ Եվ զանուն քո ամենազոր Հաղթան օգնական Հաղթան Հաղթան Նայա երկը պանություն է, երկու Երկուտյան պարողություն, ստեզ, սար ես որ երծու կովիր, աժում եմ միշտ իրավիթյանը սարիրենից ամեն։ Դեկի հիշերս մեղս մեզ առաջնեց բանվարայթյար մեզ բողորմություն կոտել զիանքատացար կույշ։ Ուղ նյամեզ աստված կրկիշ մեր վաս ընպարած անվանքո։ Դեկ կրկյազ մեզ, եկ կավյազ մեղս մեր վաս ընպանքո։ Վաս ընգիվան դածիվոմ են այն վշտացելով զաղաչս ծուրկս կրկիչն մեր Քրիստոս, զիվովոր մեզ ծիրս մեծի բողորմության յուրում, և բժշկես մեր զաղթս և զիվանդությունս հոգ և մարդնոս ծարայի ծիրոս, Երբ կատարյալ առաջության փաստ ծեզ ամենեսյան մշտնջնավոր եւ հանապտյանս, որ առաքեցավ մի հորեի բժշկություն ազգի մարդկանց, միածին որ Թին Աստծո Տեր մեր եւ Շրկիչ Հիսուս Քրիստոս Կեցոյի Բողոմիա։ Բարատյա սաս եւ բժշկյա հիվանդությունը ծիրոտն են որ դեր Աստված Տեր եւ Շնորհավորություն սատարա առաջին ժամանակ տարիքով։ Որով բարձր շնորհակալություն ազգի մարդկան եւ դատապարտեց ձեր շնամիներս պետության ես յանքերս ու բարերարի բազմումը մարսած, որ միայն կարոր սովորուս մերը ձեր մերը զախսը եր հիվանդությունս մեր, որ մարյանի պետ կարյածներս պարկերիչս բարյած, պարկերիան դարած բորումությունս որ իրյաս հարարածս որտը սուլական Վաստակավորս, խոստովանովս, զապաշխարովս, երիս, զիմանրս, մեղյալս, իշխանս, չարագանս, բարերարս, թշնամի, զատերիս, երբ որ պատիրեցին մեզ հավատով։ Իշատեր եվ որ միայ բարերան եվ ազգոր, վաստ պատ պանորած ուտության հետ եվ ամար մարդաս Հառանովյա գողթյան պարորերը սայր են զորդեցը կողի կարգում եր միշտ իվարը ճանը սարգերից ամեն։ Երանի որ խոյի զաղկատն և ստնան կաբուր ճարի պրկերզնան դեր։ Պրկերզնայուր կեցուցանը, երանելի արդեզնայի վրա երկրի և ոչ Որնակի ավնեով տնդյուր պարձերոյն ես բովան յավաստուծո երկինը սանգից է։ Ասաց սրդի արդնդունովի մրզու ապավենի մաստված եվ ես ուսամինան։ Նա պրկեց ես ինձ որով այդ է որսողին եկի պանից հրողութեն է։ Հրեշտական կիրոտ պատիրյալ է ասնքով, պահերիք ես ճանապարսան մենայքով։
I բազուկս հյուրյանցնկացինս քեզ, իմ երբեք հարցս քարից օտնքով, վերայիք երկարմին գնաց են դու, և ար ոտը կոխեց է զարույթն և զիճապը, կան զիրի Հիսուսաց ար և պրկեցից նա, հովանի և ես նմազի ծանյան զանումի, կարդաց Amen.
Աստուծ խրատված որդիներ պիտի ունենաս, քո մանուկները մեծ խաղաղության մեջ պիտի լինեն,
արդարության պիտի շենանաս, հերո կանգնիր անիրավից, որ աղ չունենաս և դողը քեզ չի բռնի։ Ահա եկողները իմ անունով պիտի մոտենան քեզ, քեզ մոտ պիտի պանդխնեն և քեզ ապաստան դարձնեն։ Ահա վասիկ ես քեզ հաստատեցի, բայց ոչ որպես մի դարբին, որ փուքսով կայծերը արծարծում և գործիքները շինում իր համար։ Ես քեզ հաստատեցի ոչ կորստի ու ոչ ոչնչացման համար։ Ոչ մի վնասակար գործիք քո դեմ հաջողություն չպիտի ունենա, և դու քո դեմ դատաստանի ելնող ամեն մի լեզու պարտության ես մատնելու, նրա հետ և քո բոլոր դատախազներին։ Դա է Տիրոջ ծառաների ժառանգությունը, և ինձ համար դուք եք լինելու իրավացի, ասում է Տերը։ Ով դուք, որ ծառավ եք, գնացեք ջրի, և դուք, որ բոլորովին արծաթ չունեք, գնացեք, գնեցեք ու կերեք առանց արծաթի և առանց գինու համար վճարելու, բայց ինչու արծաթով ճարպ եք գնում և ոչ թե հաց, ձեր վաստակն ինչու կշտանալու համար չեք ծախսում, լսեցեք ինձ և բարիքներ ճաշակեցեք, ու բարության մեջ ձեր հոգիները վայել պիտի զգան, ականջ դրեք ինձ և հետևեցեք իմ ճանապարհին, լսեցեք ինձ և ձեր հոգիները կապրեն բարության մեջ, ու ես ձեզ հետ հավիտենական ուղ կկնքեմ, շնորհելով ձեզ դավի խոստացված անցած անհանցրությունները։ Ահա նրանք տվեցի որպես հեթանոսների վկա, որպես ազգերի իշխան և հրամանատար։ Քեզ չիմացող ազգերը պիտի դիմեն քեզ, և քեզ չճանաչող ժողովուրդներն ապավեն պիտի դարձնեն քեզ հանուն քո Տեր Աստծո, Իսրայելի Սրբի, որը փառավորեց քեզ։ Փնտրեցեք Տիրոջը, և երբ գտնեք, կանչեցեք նրան, երբ նա ձեզ մոտենա, անբարիշտ թող հրաժարվի իր ընթացքից, անօրեն մարդը իր խորհուրդներից թող նա վերադառնա Տիրոջ մոտ, և ողորմություն կգտնի մեր Աստծո մոտ, որը բազմապատիկ թողություն պիտի շնորի ձեր անօրենություններին։ Իմ խորհուրդները նման չեն ձեր խորհուրդներին, և ոչ էլ իմ ճանապարհները ձեր ճանապարհներին, ասում է Տերը, այլ ինչպես երկինքն է հեռու երկրից, այնպես էլ իմ ճանապարհներն են հեռու ձեր ճանապարհներից, և իմ խորհուրդները ձեր խորհուրդներից։ Ինչպես որ ասենք, երբ անձրև կամ ձյուն է իջնում երկնքից, և կրկին այնտեղ չի վերադառնում, քանի դեռ չի որոքել երկիրը, չի ծլեցրել ու պտկաբերել այն սերմանողին սերմ և ուտելու հաց չի տվել, այդպես էլ պիտի լինի իմ խոսքը, որ ելնում է իմ բերանից, նա դատարկ չի վերադառնալու, մինչև որ չկատարի այն, ինչ կամենում եմ ես։ Պիտի հաշտեսնեմ քո ճանապարհները, որպեսզի իմ ճանապարհներն էլ դու պահպանես։ Ուրախությամբ պիտի ելնեք և ցնծությամբ պիտի սովորեք, լեռներն ու բլուրները պիտի խայտան խնդրությամբ ընդունեն ձեզ, և անտառի բոլոր ծառերը պիտի ծափահարեն ձեզ, գիհու փոխարեն նոճի պիտի բուսնի, դժնիկի փոխարեն մրտենի պիտի աճի, և դա պիտի լինի հանուն Տիրոջ և ի նշան հավիտենականության և չի նվազելու։ Ընթերցվածս Կորինթացիներին ուղված Պողոս Առաքյալի 2-րդ թրթիցը։ Ուստի Աստված գործակից լինելով աղաչում ենք, ուստի Աստծուն գործակից լինելով աղաչում ենք, որ դուք Աստծու շնորհնի զուր ընդունած չլինեք, որովհետև ասում է, ընդունելի ժամանակում լսեցի քեզ և փրկության օրում օգնեցի քեզ։ Ահա հիմա է ընդունելի ժամանակը, ահա հիմա է փրկության օրը, և ոչ մի արեթով պատճառ մի եղեք, որ մեր պաշտոնը չարատավորվի, այլ բոլոր դեպքերում դուք ձեզ ներկայացրեք իբրև Աստծու պաշտոնյաներ, ցույց տալով մեծ համբերություն նեղությունների մեջ, վշտերի մեջ, չարչարանքների մեջ, հարվածների տակ, բանտերում, խրողությունների մեջ, տկնությունների մեջ, հսկումների մեջ, ծոմապահության մեջ, սրբությամբ, գիտությամբ, համբերությամբ, քաղցրությամբ, Սուրբ Հոգով, անկեղծ սիրով, ճշմարտության խոսքով, Աստծո զորությամբ, արդարության զենքով, հարձակվելու և պաշտպանվելու համար, փառքով և անարգությամբ, գովությամբ և պարսավանքով, իբրև թե մոլորեցնող ներ, բայց ճշմարտությունից չշեղված ներ, իբրև թե անծանոթ ներ, բայց բոլորից ճանաչված ներ, իբրև թե մահամերձ ներ, բայց ահավասիկ կենդանի ենք, իբրև թե պատժված ներ, բայց ոչ մահապարտ ներ, իբրև թե տրտմած ներ, բայց և շարունակ ուրախ ենք, իբրև թե տնանք ներ, բայց և շատերին ենք հարստացնում, իբրև թե ոչինչ չունենք, բայց ունենք ամեն ինչ։ Կորինթացիներ, մեր բերանը բաց են պատգամելու համար ձեզ և մեր սրտերը լայն, մենք չէ որ նեղում ենք ձեզ, այլ դուք ձեր սրտերում եք նեղվում, արդ դուք էլ նույն հատուցումն անելով որդիների տեղ եմ դնում ձեզ, լայնորեն բաց արեք ձեր սրտերը,
անհավատներին լծակից մի եղեք, որովհետև ինչ կապ ունի արդարությունը անօրինության հետ, եւ կամ ինչ հարաբերություն լույսի եւ խավարի միջեւ, եւ կամ ինչ միաբանություն Քրիստոսի եւ Բելիալի միջեւ, եւ ինչ առնչություն ունի հավատացյալը անհավատի հետ, կամ ինչ նմանություն ունի Աստծո տաճարը մեհյանների հետ, արդարև կենթանի Աստծո տաճար եք դուք, ինչպես ասաց Աստված, պիտի բնակվեմ նրանց մեջ ու պիտի ընթանամ նրանց միջով, եւ նրանց Աստվածը պիտի լինեմ, եւ նրանք պիտի լինեն իմ ժողովուրդը, դրա համար դուրս եկեք նրանց միջից եւ հեռու մնացեք, ասում է Տերը, եւ մի դիպեք պիղծ բաներին, եւ ես պիտի ընդունեմ ձեզ, եւ ես պիտի լինեմ ձեզ համար հայր, եւ դուք պիտի լինեք ինձ համար որդիներ եւ դուստրեր, ասում է ամենակալ Տերը. Սիրելիներ, եւ որովհետեւ այս խոստումն ունենք, մաքրենք մենք մեզ մարմնի եւ հոգու ամեն բղծությունից, կատարյալ դարձնենք սրբությունը Աստծո երկյուղով։ Ալելույա, ալելույա, քեզ։ Yeah.
մանուցար եկն առայուր եւ միշտ հերագույն է եթե սզնայլ եւ գթացավ հարյավ եւ ընթացավ ընդարաջ անկավս պարանոցավ ընդրա եւ համբուրյած ընսնամ եւ ասեց նա որդի այլ մեղայր կինս եւ առաջիքո ոչ եմ ասեմ արժանիքո չէ որդիքո ասե հայրեն ծծար այս ընյուր հանեք վաղմարակի ես պատմության ընձարակի եւ առուսեք նա երկտուն պատանին ինձեր ընդնորա եւ կոշիք ես հոտս նորա եւ ացեք ես եզն պարարակ զնեք երիցուկ եր ուրախիցուկ զի այս որդին մերյալ էր եւ եկյած գորուսյալ էր եւ գտախ եւ սկսան ուրախ լինել եւ էր երեց որդի մրա հարգարակի եմ միշներ գայր եմ մեր ձեղը դիտունը լվարը ծար երկուս եմ ստավուս Ես ու չեսարան այն կնսի սարայց են անսանել, դեզ միչից է այն։ Եվ ասեց նա, զի եմ պայքո եկյալ է, եմ եղեն հայքոս ես ընպարարակ, զի ողջամ են կարավ զնա, բանկացամ եմ ոչ կամ են մտանել, եմ այն եմ եր արտակս, ապեր զնա, Հատաստանի եկ եվ ասեց այն, աստանի ամքես, ինձ սարայ եմքես, եվ ոչ երբեք պատիրանարքո ոչ անցի, ուր մի երբեք ոչ է դուրից, զի ուրախ եղեց ընդ բարեկա մսել, ոչամ եկ եմ որ տիրքո այդ, որ եկեր ըսկյան ըսկոն կորնիկը, զներ նմաս ես եմ պարարայ, եվ ասեց նա որ կյան, դու հանապաս ընդիս է, եվ ամեն այն որ ինչ է իմ է քո է, այլ ուրախ լինել եւ խնդան պարտել, զի եմ պարտո այս, մեղյալ էլ եւ եկյած, գորության էլ եւ գտան։ Thank you.
Oh, dear.
Yeah.
Ишь, а ты не помой меня.
Am Hristos, Sabatov, este putea fi Hristos, Catalelos,
Oh.
սրբով, ամեն։ Քո եղբայրը կորած էր և գտնվեց։ Քո եղբայրը մահացած էր և հանություն առած։ Ուգաս Ալետարան 15-րդ գրում։ Սիրելի բարեպաշտ քույրեր և եղբայրներ, այսօր մեծ պարքի երրորդ կիրակին է, որը մեր հայրերը անվանել են անառակի կիրակի։ Եվ հասկանանք ինչու։ Սիրելիներս, առաջի երկու կիրակիները հին ուխտից էին և ցույց էին տալիս մարդ արարածի երջանկությունը և նրա անհնազանդությունը իր արարչի նկատմամբ և վտարումը դրախտից։ Իսկ սիրելիներս, երրորդ կիրակից, որ այսօր է, մենք մուտք ենք գործում նոր ուխտի դաշտ, և այստեղ արդեն Տեր Հիսուս Քրիստոս մեզ մարդկանց ցույց է տալիս ճանապարհը, ինչպես վերադառնալ այդ կորսված դրախտին։ Եվ ահավասիկ, սիրելիներս, ըստ ավետարանի, մի մեծահարուստ մարդ է լինում, ունենում է երկու որդի։ Եվ որդիներից կրտսերը շատ բարետես հասակով միջավայրի և գյուղացիների կողմից սիրված, ընդունված, չկար այդպիսի մի արարություն գյուղում, որի ներկայությունը չլիներ։ Բայց կրտսեր եղբայրը ուներ մի թերություն սիրում։ Դա ծուլությունն էր, նա աշխատել չեր սիրում։ Չնայած, որ չեր սիրում աշխատել, ահավասիկ եկավ այնպիսի մի ժամանակ, որ չար ուժերի ազդեցության ներքո ինքը կարծես թե իր գոռոզության և հպարտության շնորհիվ քիչ ավարեց գյուղական միջավայրի ժամանակ և ուզեց, որ գնա այդտեղից մի մեծ քաղաք և այնտեղ վայելի իր կյանքը։ Անշուշտ շատ է սիրում իր հորը, նույնպես քաջ գիտակցում էր, որ իրեն շատ է սիրում նաև իր այդ զառամյալ հայրը։ Չէ ուզում դժվացնել որին յուրը, բայց գնալով այդ վատ միտքը ավելի էր խորանում իր մեջ, և ահավասիկ այն աստիճանի հասավ, սիրելիներս, որ նա վերջապես դիմեց իր հորը։ Հայրին, ես չեմ կարող այստեղ ապրել, ինձ վատ եմ զգում այստեղ, դա անշուշտ հայրը նույնպես զգաց, որ տխրել է իր որդին, դեմքի ժպիտը հեռացել դեմքից, վատ էր զգում, և նա մի օր էլ հարցրեց, ինչ է եղել քեզ, որդի ես, ասեց, որ ինձ հիվանդ ես, ասեց, ոչ, ես հիվանդ չեմ, հայրին, իմ հոգիս է հիվանդ։ Եվ ասեց, ինչն է խնդիրը, որդին պատասխանեց իր զառամյալ հորը, որ ուզում է հայրական իր բաժինը ստանա և հեռանա գյուղից, քաղաք և ավելի ճոխ կյանքով ապրի։ Տխրեց այրը ահավոր
բայց քանի որ շատ էր սիրում իր որդուն, արեց այն, ինչպես ցանկանում էր որդին։ Բաժանեց երկու որդիների միջև իր ունեցվածքը և կրծեր որդին, վերցնելով իր ստացվածը, իր բաժինը այդ ունեցվածքից, դրամի վերածեց, երացավ գյուղից, առանց հրաժեշտ տալու նույնիսկ իր հորը։ Եվ սիրելիներս, քաղաքում տեղավորվեց մի մեծ քաղաքում, մի պանդոկում, ամբողջ գիշեր ցնծության մեջ էր։ Ուտում, խմում, վայելում, ընկերներ, ընկերուհիներ ունեցավ, իսկ ամբողջ ցերեկը քնած էր։ Սիրելիներս, օվկիանոսներ, եթե վերցնես, ու տեղը ինչ-որ բան ջուր չավելացնես, կվերջանա։ Բայց այդպես էլ եղավ նաև, կրծեր որդու հետ, որ իր հոր ունեցվածքի կեսը, որ վերցրել և հեռացել էր, ահա մի օր էլ զարթնեց, տեսավ, որ այլևս դրամ չունի։ Հեռացան իրենից այդ ընկեր ընկերուհի կոչեցյալները, որովհետև նրա շուրջն էին հավաքվել դրամի համար, նրա շուրջն էին հավաքվել ցնծություն և ուրախություն անելու համար։ Եվ երբ արդեն նա դրամ չունի, հեռացան նրանից, նույնիսկ չէին էլ բարևում, չէին էլ ցույց տալիս, որ ճանաչում են իրեն։ Իսկ պանդոկի տերը, որ չկարողացավ այդ երիտասարդը վճարել, նրա ազգեստերի մի մասը վերցրեց պարտքի դրամի փոխարեն և հեռացրեց պանդոկից։ Ահա որ վիճակի մեջ ենք։ Ինչպես ասեցի, հին կտակարանի մեջ, սիրելիներս, մարդ Արարածը իր մեղքի պատճառով անկում ապրեց, դրախտից վթարվեց, այստեղ նույնպես, սիրելիներս, մարդ Արարածը իր խելքի, իր մտածածի պատճառով ընկավ ահավոր վիճակի մեջ։ Ինչ անել, քնելու տեղ չկա, դրամ չունի, և դուրս եկավ աշխատանք փնտրելու։ Մի հեռու գյուղից մի մարդ էր եկել, որ իրան խոզարացի գործ էր պետք։ Եվ այդ երիտասարդը բոլոր հրաժարվեցին, սիրելիներս, բայց այս երիտասարդը չհրաժարվեց, որովհետև անելիք չուներ և սոված արդեն կոտորվում էր։ Համաձայնվեց և հետևեց այդ գյուղացուն, գնաց խոզ արածացնելու, խոզերը պահելու, սիրելիներս, իր քնելու վայրը խոզերի հետ էր, մի քիչ բարձր տախտակների վրա խոտ էր ցանված, և այդ խոտի վրա էր նա քնում։ Ուտելիքը այնքան քիչ էր, որ չէր կշտանում, նույնիսկ խոզերին հատկացված կերից էր օգտվում։ Ինչ անել, այդ էր վիճակը, պետք է դիմանար։ Եվ ավասիք, սիրելիներս, չկարողացավ այլևս երկար դիմանալ այդ վիճակին, խոնարեցրեց իր գոռոզությունը և հպարտությունը իր մեջ և մտածեց, ախր ես ունեմ հայր, որտեղ ծառաները հարյուրապատիկ ավել են ապրում, քան թե ես այստեղ, ինչու չգնամ և իմ հորը ներողություն չխնդրեմ։ Բայց ռիսկ չէր անում, սիրելիներս, որովհետև գիտեր, որ շատ մեծ վիշտ էր պատճառել իր այդ ալեհեր, բայց գնալով այդ մտածումը, և հոր և իր սերը հոր նկատմամբ, և հոր սերը իր նկատմամբ վերածվեց այսպես կոծված ապաշխարության, զղջած նա իր սխալը,
Եվ որոշեց մի օր էլ անպայման գնալ որ մոտ։ Կգնամ, մտածեց ինքը, եւ կասեմ, հայրին, մեղանչում եմ երկնքի եւ քո առջեւ խնդրում եմ, ներիր ինձ, ինձ քո մոտ ընդունիր որպես քո ծառաներից մեկը, որովհետեւ այլևս չեմ կարող ապրել, կկորչեմ ես։ Եվ մի օր այնքան մտածեց սիրելիներս, որ այդ խոզերի ձայներից եւ այդ գարշաուտությունից, ինչքան ժամանակ որ այդտեղ էր, նույնիսկ հանգիստ չէր կարող քնել, եւ այդ որոշումից հոգնած անուշ քնեց, եւ առավոտը զարթնելուն պես որոշեց, եւ այդ որոշումը ի կատարածեց։ Գնաց, հեռացավ այդտեղից, գետի մեջ լվաց իրեն իր զգեստները, չորացրեց արևի տակ եւ ճանապարհ բռնեց դեպի հայրական տուն։ Սիրելիներս, նամանավանդ ծնողները, երիտասարդները գուցե ոչ, բայց ծնողները անպայման դա կզգան, որ մարդիկ, ծնողները առավել եւս մայրերը, ինչու՞ չէ նաեւ հայրերը, զգում են իրենց զավակների հետ, թե կուս հեռու երկրում լինեն, թե ինչ կկատարի իրենց հետ։ Եվ նրանք իրենց այդ ներքին զգացողությամբ գիտեն, որ իրենց որդու կամ իրանց դստերեր կամ ինչ-որ լավ բան է կատարվում կամ ինչ-որ բարդ բան։ Եվ այդ զգացողությունը ունեցավ նաև այդ որդու հայրը, զգաց, որի որդու մասին ինքն ինչ-որ բան է իմանալու։ Անհանգիստ էր, դուրս եկավ պատշգամ, իջավ ներքև, բարձրացավ պատշգամ եւ նստած սպասում էր, թե ինչ տեղեկություն պետք է իր որդուց ունենա։ Եվ ահավասիկ, սիրելիներս, տեսավ, որիշ-որ մի երիտասարդ մոտիկանում է իրենց տանը։ Տեսողությունը այդքան էլ լավ չէր այդ մարդու, բայց երբ արդեն երիտասարդը մոտիկացավ, եւ սիրտը եւ հոգին, եւ ինչու՞ չէ, արդեն տեսավ, որ դա իր որդին է, իջավ եւ դիմավորեց իր որդուն, փաթաթվեց, լաց եղավ, իսկ որդին ծնկի եկավ նրա առջև եւ ասաց. Խնդրում եմ հայրին, ես Աստծո եւ քո առջև մեղք գործեցի, խնդրում եմ ներիր ինձ եւ քո մոտ ինձ որպես ծաղան տուր։ Հայրը բարձրացրեց որդուն, հրամայեց ծառաներին, որ նրան տանեն, լողացնեն, իր առաջվա զգեստները հագցնեն, մատանին դնեն մատին, եւ պարարտ եզը մորթեն, եւ քեֆ եւ ուրախություն ունեն։ Ինչպես սկզբի բնաբանի մեջ ասեցի, այդ խոսքերը նա կրկնեց։ Իմ որդին կորած էր եւ գտնվեց, իմ որդին մահացած էր եւ արություն առավ։ Սիրելիներս, երեկոյան աշխատանքից վերադառնալուց ավակ որդին տեսնում է, որ իրենց տանից երաշտության եւ ուրախության ցնցության ձայներ են լսվում, հարցրեց ծառաներին ինչ է կատարվում, եւ նրանք ասեցին, որ քո կրտսեր որդին է վերադարձել եւ այս ցնցությունը քո հայրն է կազմակերպել։ Մոտիկացավ ավակ որդին օրը եւ ասաց. Հայրին, այսքան ժամանակ ես քու ոչ մի խոսքի չեմ հակառակել, քո բոլոր ասածներդ կատարել եմ, բայց դու գոնե մի ուղի ես տվել ինձ, որ ես իմ բարեկամների ընկերների հետ ուրախանամ, իսկ քո այս որդին, որը
վերցրեց քո հարստության կեսը, տարավ, մխսեց, ծախսեց անառակաբարո ձևով, եւ հիմա վերադարձել է, եւ դու իրեն ընդունում ես։ Հայրը ես մեկ անգամ կրկնեց, որդիս, քո եղբայրը կորած էր եւ գտնվեց, որդիս, քո եղբայրը մահացած է եւ հարություն առա։ Աշուշ սիրելիներս, ավակ որդին նույնպես չհասկացավ որ խոսքերը, չնայած նրան, որ չընդունեց հոր այդ խոսքերը եւ չընդունեց նաեւ եղբորը, բայց սիրելիներս, մենք ավակ եղբոր մասին չպետք է այսօր խոսենք։ Միայն մենք այդ կրծեր, որ դու մասին ենք խոսում, որը ծույլ լինելով վատնեց, ծախսեց իր հոր ունեցվածքը։ Սիրելիներս, ամենաահավոր մեղքն է ուրիշի քրտինքը, ուրիշի աշխատանքը պատնել եւ ծախսել։ Ինչու՞ չնայev մեղքը քո իսկ ստեղծած ունեցվածքը վատնել, ծախսել ոչ օգտավար կարգ ձևերով։ Բայց առավել ևս մեղք է, երբ դու ուրիշի աշխատանքն ես պատմում ծախսում։ Ավասի 21-րդ դարում ենք ապրում, սիրելիներս։ Աժմիական չէ այսօր, ինչու՞ չէ, շատ աժմիական է այսօր։ Այսօր նույնպես, սիրելիներս, կան այդպիսի անառակ որդիներ, ինչու՞ չէ միայն որդիներ, չնայած ուստի զավակներ, այսպես ասեմ, որոնք, սիրելիներս, վատնում են իրենց սնողների, իրենց հարազատների ունեցվածքը, մեկ վարկյան չմտածելով, թե ինչպես է ստեղծվել դա։ Ցավոք այդպես է, սիրելիներս, այսօր նույնպես։ Բայց, սիրելիներս, ես չեմ ուզում, որ այսօրվա մեր սերնդին վատաբանեմ եւ ինչ-որ բաթ խոսքեր ասեմ իրենց։ Միայն իմ խոսքս իրենց այս կլինի, որ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր ոք պետք է հասկանա, որ ինքը պետք է Հիսուս Քրիստոսին ապաշխարի դառնա նրան իր կատարած աշխատանքների համար, իր մեջ ունենա հավատ, առիր ընկեր, արծնով, բարեկամ, սիրելիներս, եւ ահավասիկ Տեր Հիսուս Քրիստոսի առաջի դեղատոմսն է այսօր անառակի գիրակի, որն է դա, սիրելիներս, սղչալ եւ ապաշխարել, ապաշխարությունով, սիրելիներս, ամեն ոք կարող է դարձի գալ եւ ընդունել այն ճանապարհը, որը Տեր Հիսուս Քրիստոսի կողմից է տրված։ Աշուշ Տեր Հիսուս Քրիստոսի վարդապետության կարելի ասել այս առակը, անառակ որդու առակը թագն է համարվում, որովհետեւ, սիրելիներս, իր վարդապետության ամենակարևոր բաներից մեկ այս առակի մեջ նշված է, թե ինչպես անել, որպեսզի դառնալ դեպի առաստված, այդ ճանապարհը ցույց է տալիս այստեղ, ինչպես որ ցույց տվեց, թե ինչպես կրծել որդին, զղջած իր արածը, վերադարձավ իր հոր մոտ։ Իսկ սիրելիներս, մեր հայրը եւ այդ մեծահարուստ մարդը դա Տեր Հիսուս Քրիստոսն է։ Սիրելիներս, ինչպես նա զղջացած իր որդուն ներեց, այնպես եւ կների մեզանից յուրաքանչյուրը։ Եվ դրա համար ես քանիցս ասել եմ իմ քարոզների ընթացքում, սիրելիներս, ինչպես որ ապրեց, հնարավոր չէ, որ մեղք չգործես։ Հնարավոր չկա այդպիսի մարդ, չկա, բայց բոլորի համար կա մեկ ճանապարհ,
զղջալ իր արածը եւ աշխարհը։ Ուրեմն սիրելիներս, այս օրով եւս մեկ անգամ դիխնդրեմ յուրաքանչյուրին, որ յուրաքանչյուրս ես դու ես, մեր սխալները ընդունենք, զղջանք մեր սխալները եւ աշխարհենք, որպեսզի արժանանանք Տեր Հիսուս Քրիստոսի արքայության եւ ալիքային։ Սիրելիներս, քանի որ այսօր այս անառակի կիրակին մարտի 8-ն է, ես իմ շնորհավորանքներն եմ ներում մեր քույրերին, մեր մայրերին, մեր դստրերին, ցանկանալով իրենց առողջություն, գարնանային ժպիտ, իսկ առավել ևս աստորնությունը եւ ապաշխարություն իրենց, որպեսզի կարողանան իրենց ընտանիքներից ներս ապրեն, դասիրակեն ճիշտ զավակներ այժմ եւ միշտ եւ ավիթյանս ապրելից, ամեն։ Շնորհսեր խաղություն տիառն մեր Հիսուսի Քրիստոսի, եղիցին ձեզ ըն մեզ ըն ամենեսյաս, ամեն։
պատվական պարգով և անդեն ձյանումերով և պրջինիցի Քրիստոսի, կա աշակերտում սրմության վրջար երկի բարձի միշիներում, սարգյան գումություն, կանդություն և տողություն է այդ, կամոսածածերի կարմաստովերում, կամոսածածեր երտան պարգովություն այի, որսի կարս կերովեական։ Thank you.
Ամեն։ Սրտիացով սովորում ունեցին սիրոց բարձր ուրախով։ Դու զմես կարավորյաս մոդոյի զորությամբով։ Եմի թողուսացյալ սիտես։ Ամեն։ Սխաղություն բարքելի ամենայն աշխարհի եկեղեցիած քառնայից հակալորս Քրիստոսին ու զինության մանկանցուսաս։ Եվ ամենայն ժողովրդյանս։ Ամեն։ Սի ամենայն տուր բարի և ամենայն պարքել գադրան։ Եվ էլ ուսեն իչալ արիքն է որեցան ուսով։ Եվ կեզ բարև է պարդ իշխանություն եմ ադիկ։ Այժմ եմ նիշյալյան ծառայեց, ամեն։ Եղեցյալ ու Տիարոնյալ այս մտե միջև ավիտյան։ Օրդնյալ աստված։ Եղեցյալ ու Տիարոնյալ այս մտե միջև ավիտյան։ Օրդնյալ աստված։ Եղեցյալ ու Տիարոնյալ այս մտե միջև ավիտյան։ Կարավորյալ աստված, եղեցի, եղեցի եւ եղեցի կատարողնաշի մարդկանց դուս քրիստոս աստված։ Որոցեց ամենայն հայրական բնորոշումը քրիստոսն ու ծովոքոս։ Օրդի։ Ավանդյուն ամեն Եվ լույսնի խավարյան լուսորը եւ խավարնումա ոչ եղև ասում։ Եղև այլ մի առաքյալ Աստուծո անունումա Հովհաննես, սա եկնի վկայությունից վկայացև ասնուսում, սի ամենեքին ավադասեն նովավ։ Ոչ նա լույս ալցի վկայացև ասնուսում, լույսը նշմայն լուսավրե առնեն զամինայն մարդ, որ գալուս է աշխարհ։ Աշխարհեր եւ աշխարհնովավ եղև, Եվ աշխարհս նա ոչ սանյավ, յուր սնգե եւ յուր կնես նա ոչ ընկալան, իսկ որ ընկալան ըզա ետ ոց աչխարհություն որդից աշխոր լինել, որոց ավելացին անուն նորամ։ Ույ ոչ արնեն եվ ոչ չի կամաց, մանո եվ ոչ չի կամաց արն, այլ աստուծո ձնան եվ բանն մարմին եղև վնայեցի մեզ, եվ դեզակս պարս ունած պարս իպեր միացին, արի օրելի շնորով եւ նշմար դութիամ։ Հարկես թե աստված մեր սուրբ խաչերը սարաջեց Քրիստոս Եսով ապրկեցեց մեզ մեղած եւ կեցու սե շնորհիվ օրմության յուրով ամենակարգ դեր աստված մեր կեցու է որմիա պահպանի չույ սաբադար խնոս Քրիստոս աստված մեր պահյա պահպանյա եկեղեցիս հայաստանյաց ժողովուրդս հայոց քրդյա եւ ազատյա Երևելի եւ աներևույթ շնամուն, արժանավորիա գողության փառավորել, սար եմ զորքի եւ ցուրտ հոգի, այժմ եւ միշտ եւ ավիանը սարդենի ծամեն։ Սիրելի ներկաներ, սիրելի հավատացյալ ժողովուրդ, ցանկացողների խնդրում եմ թող մոտենան ցուցափեկին եւ կարդալ հայտարարությունը եւ նաեւ մոմավաճարի մոտ եկրված։ Եվ ցանկացողների խնդրում եմ որ հետաքրվեն, որպեսզի մասնակցեն մեր օգտագնացության ամսի 10-ին։ Աստված շնորհ։